Ըստ Թագուհի Թովմասյանի, պայմանագրային զինծառայողներին ծառայության վայրում բնակարանով ապահովելու կարգում կան բացեր։ Հանձնաժողովի նահագահը հստակ սահմանումներ է առաջարկում։ Բնակարանային պայմանների կարիք է համարվում ծառայության վայրի տարածքից առնվազն 30 կիլոմետր հեռավորությամբ սեփականության իրավունքով բնակելի տարածություն կամ նույն հեռավորությամբ մշտական հաշվառման վայր չունենալը։ Իսկ ծառայողական բնակարաններով չապահովելու դեպքում պայմանագրային զինծառայողին վճարվում է փոխհատուցում։ Պատգամավորը ներկայացրել է առաջարկի նպատակն ու շեշտել, որ դրա համար հիմք են հանդիսացել ստացվող ահազանգերը։ Փաստացի զինծառայողները օգտվում են սահմանված կարգից, սակայն երբեմն ստիպված են լինում օրենք խախտել։ Այդ խախտման համար 81 քաղաքացի այս պահին մեղադրյալ են ներգրաված։ Շատ դեպքերում, որտեղ որ բնակվում են զինծառայողը, չեն համաձայնում սեփականատերերը պայմանագիր կապել, եւ նրանք ստիպված են լինում զինծառայողները այլ բնակելի տարածքի համար վարձակալության պայմանագիր կապել, բայց իրենք փաստացի բնակվում են մեկ այլ տարածքում։ Ստացվում է, որ նախատեսված սոցիալական երաշխիքներն իրենց համար խնդիրներ են ստեղծում, նշել է պատգամավորն ու առաջարկել լուծման իր տարբերակը։ Որպեսզի այլևս զինծառայողը անհրաժեշտություն չունենա վարձակալության պայմանագիր ներկայացնի, երբ որ նա ներկայացնում է կադաստրի կոմիտեից տեղեկանք սեփականություն չունենալու վերաբերյալ եւ նաեւ հաշվառում չունենալու վերաբերյալ տեղեկանք, ըստ էության դա համարենք բավարար։ Առաջարկվող կարգավորումներում խնդրահարույց դրույթներ է նկատում արդարադատության նախարարի տեղակալը։ Եթե վարձակալության պայմանագիրը մենք հանում ենք, կարող խնդիրներ առաջացնել փոխհատուցման չափը որոշելու հարցում։ Աշխատանքային քննարկմանը դիտարկումներով է եկել նաև պաշտպանության նախարարության ներկայացուցիչը։ Իր բնակության վայրից 30 կիլոմետր հեռավորությամբ զինծառայողին ծառայության նշանակելու դեպքում նրան հաշվարկվի հավելում, պայմանը պիտի նախատեսվի, որ այդ ծառայության վայրում 30 կիլոմետր շարավող ինքը չունի համապատասխանաբար սեփականության իրավունքով բնակելի տարածություն եւ հաշվառում չունի։ Անհրաժեշտ են միասնական լուծումներ, որոնք կապահովագրեն զինծառայողներին օրենք խախտելու ց աշխատանքային քննարկմանն ընդգծել է Թագուհի Թովմասյանն ու հավելել, որ Հայաստանում չկա ավելի կարևոր խնդիր, քան զինծառայողներին որևէ արտոնության ոչ տելը։